որոշումը դատարանի եւ Շորտ նայեք, քանի որ մենք նորմալ մարդիկ ենք ու լավ, պարզ է, որ ոչ, կանխատեսելի չէր։ Ամեն ինչից անկախ 2 ամսով երկարաձգել, կներեք, ժողովուրդ ջան, ձեզանից էլ եմ ներողություն խնդրում, ձեզանից էլ եմ ներողություն խնդրում, բայց ես ավելի քան սրիկայություն ա, ուրիշ կերպ ավելի ցենզով չեմ կարող արտահայտվել։ Այս նողկալի գործողություններ ա ուղղակի։ Ես իրենց ասում եմ, որ այս հեշտ չեն մարսելու, պայքարելու ենք մեր ձևով ու հաղթելու ենք մեր ձևով, ու Հայաստանի Հանրապետությունը ունենալու անենց ղեկավար, անենց իրավական համակարգ, ընկերնենց տնտեսություն, որ բոլորը երազելու են։ Պարոն Ալեքսանյան, այսպես կարծիք կար, որ այս որոշումը կարծես կանխատեսելի էր, քանի որ քաղաքական հայ ենթատեքստ ունի եւ մինչեւ ընտրությունները այս կարծիքը շրջանառվում է, որ դիմադիրներին, չգիտեմ, հոգեվորականներին, նաեւ պարոն Կարապետյանին կալանքի տակ են պահվելու։ Այսինքն ձեզ համար կանխատեսելի էր այս որոշումը։ Ես քիչ առաջ արդեն անդրադարձա, բայց նորից եմ ասում, այս կեղտոտ գործողությունները, ուրիշ ոչ մի բան։ Թե կանխատեսելի էր, ասում եմ, որ ամեն ինչից անկախ որևիցե նորմալ մարդ չի կարող պատկերացնել, որ այսպիսի շարունակություն կարող ունենա։ 5 ամիսը, չեմ ուզում ասեմ հասկացանք, բայց ամեն ինչ գնաց։ Այս գործերի, այս փուչ դատարկ այս գործերի, այս ջուր ծեծոցու շրջանակներում վերջը վերջո այսօր պետք է այդ ամեն ինչը ավարտվեր, որտեվ տոտալ բացակայություն կա որևիցե իրավական հիմքի, որևիցե բանի։ Իսկ ասում եք պայքարը շարունակելու եք, ինչ Միանշանակ։ Գործողությունների մասին հետագայում կներկայացնենք ինչ ունենք անելու, բայց պայքարելու ենք ու այն էլ ոնց ենք պայքարելու, հաղթելու ենք։ Դե այսօր կարծում եմ, այ, դե հա, ցիվիլ մարդիկ ենք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։